Երեք այսօր Ձեզանից շատ-շատ Տերը երևի մամուլով տեսան այն կադրերը, որ հազարավոր հрийա յերիտասարներ փախչում էին անապատով, պատսպրանք փնտրելով Պաղեստինյան հարցակումից։ Գրեթե ողջ համաշխարհային մամուլը էլ մասին գրեց, բայց ոչ մի տեղ չտեսա որ գրային դրա հոգևոր նշանակության մասին։ Ու դուք ի՞նչ եք կարծում այդ յերիտասարներն իրենցտաներից այն փախնում։ Ես էս պատմեմ թե իրենք ուր էին գնացել, ինչ էին անում, եւ որտեղից եկավ այս հարցակումն իրենց վրա։ Բայց ես պատմությունը ինչու եմ ես պատմում, սիրելի ժողովուրդ։ Ես ձեզ խնդրում եմ, աստուծո երկյող ունեցեք, որովհետև երբոր Դատաստան է գալիս ազգերի վրա ու հիմա մենք տեսնում ենք, որ մենք ապրում ենք այդպիսի ժամանակներում, դու չունես այդ փաղջելու։ Խնդրում եմ ձեզ, դարձեք եկեք ու ապաշխարեք ու աստուծո երկյող ունեցեք։ Միշտեր դուք մտածում եք այդ մասին, ես պատմեմ ձեզ այդ պատմությունը։ Որ մեն այս օրերին Իսրայելում Սուկոտ տոնակատարությունն է։ Սա ինչտոնակատարություն է, սա իրենց աշնանային Բերքահավակի տոնակատարությունն է, որի նշանակությունն այն է, որ իրենք պետք է շնորհակալություն հայտնեն Տեր Աստծուն, եւ իրենք պետք է այս ֆեստիվալի նպատակնենա, որ Աստված եւ Մարտ հարաբերությունը ավելի միավորվի, ավելի մոտիկանան, Մարտը Չարից հեռանա, մոտիկ գայր Աստծուն, երախտապարտ լինի շնորհակալություն հայտնել Աստծուն, հնազանդվի Աստծուն, կատարի Աստծո պատվիրանները եւ ճարություն չանի։ Գարծես թե շատ լավ տոն է, չէ? Բայց ինչու ասես բան պատալում հենց այդ տոնի օրով։ Որոմանց այդ 7000 արտները հավաքվել էին եւ անում էին այդ Սուկոտ տոնի նվիրված տրանսֆեստիվալ։ Ես չգիտեմ այդ տրանսֆեստիվալն ինչա, բայց ինչ որ երաշտության տեսակ է, բայց այն ինչ որ ես տես այդ ֆեստիվալի ժամանակ։ Ոչ մի լավ բան չկար, այնտեղ կար միայն մի տեսակ այլասերություն եւ կրապաշտություն։ Ուրեմն գնացել են հավաքվել են Անապատի մեջ հազարներով, մոտ 4000 յերիտասարներ։ Ամբողջ գիշեր միացրած ա ա եղել միա տոն, ցենց ռիթմային երաշտություն։ Անտեղ դրածա Բուդայի արձանը, անտեղ ինչ-որ ծածկա ցենց դրած այդ ծածկի վրա ինչ-որ դիվան մի հատ նշանա դրած։ Ու իրանք ողնարում են, խմում են, ուրախանում են։ Սա ենթադրվում է, որ պետք է լինի աստուն շնորհակալություն հայտնելի ֆեստիվալ, սրան գնացել են Բուդայի արձանն են դրել, որ կրապաշտությունա։ Եվ այդ չարի ինչ-որ սիմվոլներն են դրել։ Դու կարող ես այդ վիդեոների մեջ նայել։ Կիսամերկ, դոշերը բաց, պորտերը բաց, ոթերը բաց, sense անիմաստ ճեվով, անիմաստ էլ է դա բարի չի։ Խնջույք են անում, եւ այնտեղ գտնվում ահա որ մի կրապաշտություն ու Ա, այլասերում։ Եվ հանկարծ վրայ է հասնում հարցակումը։ Ու սա էլ իրեն կարել են հենց գազայի մոտ գտնվող անապատային մի վայրում եվ այդ ամեն այդ քեֆի ուրախության, այդ ամեն այդ, այդ բան պահին տեղի ու ունենում հարցակումը ու դուք տեսնում եք այն կадրերը, որ իրենք փախչում են անապատով, պատասpanանք փնտրելով Պաղեստինյան հարցակումից։ Սիրելի հայ ժողովուրդ, սիրելի մարդիկ, ովքեր լսում են, մի քիչ մտածելու կարողություն ունեն, հասկանում ենes բաները, աստուծո երկյուղն ունեցեք։ Դա իմ աստության սկիզբն է, ասում է Աստվածաշունչը հին կտակարում շատ է գալիս այդ բանը՝ այդ միտքը, որ մարդը պետք ու է աստուծո երկյուղն ունենա, որովհետև եթե դու աստուծո երկյուղ չունեցար, քես կթվա թե դու դիեզերքի արարիչ ես ու դու կանես ամեն մի վածбан, բայց աստված նայում է, քեզ ժամանակա տալիս դարձի ապաշխարելու ժամանակ։ Ու հենց որ այդ ժամանակը լրանում է, ինչպես նոյի օրերում, հենց որ նոյը մտավ եւ տապան եւ դուրը ծածկեց, անձրևը սկսեց գալ, էլ վսյո, ոչ մեկը չեր կարա փրկվել։ Հենց որ ղով ժամանակը լրացավ, ղովը դուրս ե topfed вся ժամանակը լրացավ։ Մեզանից ոչ մեկը չգիտի թե ինչա կատարվում եւ երբ ավլրանում այդ ժամանակները։ Դրա համար խնդրում եմ ձեզ հայ ժողովուրդ, տեսնու եք աշխարում ինչ է կատարվում։ Դատաստանն ագնում ազգերի վրա։ Էդպես կարելի է նայել էս ամեն ինչին։ Դարձի եկեք ու ապաշխարենք։ Վերցրեք Ավետարանը կարդացեք, վերցրեք Աստվածաշունչը կարդացեք։ Վերցրեք սովորեք աստուծո պատվիրանները։ Ես չգիտեմ ինչքան ժամանակա մնացել, բայց մենք տեսնում ենք, որ դատաստանը կատարվում աստուծո ժողովուրդների հետ եւ ամբողջ աշխարի հետ։ Եվ տեսեք, Նիկոլայ Սերբացին իր պատերազմը եւ Աստվածաշունչ գրքում, կարդացիկ այդ գիրքը քանի քանի անգամ ներկայացրեցի։ Պատերազմ եւ Աստվածաշունչ գրքում ասում է՝ աստված շատ ժամանակ ոչ քրիստոնյա, ոչ հավատացյալ Որիշ հավատքի մարդկանց եւ ազգերի վերումա իր ժողովրդների վրա որպիսի իր ժողովրդին խրատի դարձի բերի ասի որ լսի հրաժարվի էսքո ճանապարներից մեղք մի գործի Սիր քո տերաստուն քո ամբողջ սրտով, դա նշանակում է հնազանդվիր քո տերաստուն, քո տերաստու վախ ունեցի, մի հատ նայ քո հակու կապին, մի հատ նայք թե դու ո՞նց ես խոսում վերջ ծուրքո քվուրներին, վերջ ծուր ծխել գծել գետին, երկիրըդ նայիր, ժողովրդիտ նայիր, սրտով ապրի, ցիրով ապրի, եւ սիր քո մերձավորին, սիր քո մերձավոր մարդուն, ոչ մի վատ բան մի ցանկացիր, մի մտածիր ում միара կոմերցավորի համար այլ դու ապրիլքում աստուծոյից սիրիլով կոմերցավորին ուտեստ եք ինչքան բարի բաներ կկատարվեն ո՞ քանկում ո՞ ընտանիքում ո՞ բաքում ո՞ հայերենիքում եւ ո՞ ժողովրդի մեջ խնդրում եմ սիրելի ժողովուրդ աստուծո վախտ ունեցեք աստուծո երկյուղ ունեցեք աստուծո երկյուղը ունենալը սուրբ բան է քնտրեք աստուն հարցրեք ճանապարը Ապրեք հայրակելական եկեղեցու մեջ ու թող ձերը հավատքը աճի հայրակելական եկեղեցու մեջ։ Ես չգիտեմ ինչքան ժամանակ մնաց այլևս։ Մտածեք այս մասին։ Աստված օկնական եւ իմաստություն տա մեր ազգին բարի օր բոլորիդ։ Այսօր kirakier գնացիկ պատարակի մտածեք այդ մասին։